Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչության աշխատակիցները հետևողականորեն շարունակելով հանցավորության դեմ պայքարի իրենց գործառույթի իրականացման ուղությամբ տարվող միջոցառումները իրացնելով ստացված օպերատիվ տվյալները առանձնապես խոշոր չափերով ծմրամիջոցի մաքսանենգություն կատարելու ինչպես նաև առանձնապես խոշոր չափերով ծմրամիջոց ապօրինի ձեռքբերելու, բահելու, փոխադրելու եւ իրացնելու կaskazankով 2021 թվականի մայիսի 27-ին Երևան քաղաքի Արարատյան փողոցում գտնվող ապավ ազգային անվտանգության ծառայություն են ելերման ընթարկել Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի Daf Magni Шиберնատալի վարորդ SA-ին ինչպես նաև Mercedes G55 Magniши ավտոմեքենայի վարորդ AM-ին եւ Uğevor RG-ին Դեպքի վայրի զանոնությամբ Mercedes G55 մակնիշի ավտոմեքենայի սրահում հայտնաբերվել եւ վերծվել է ավտոամբարցիի մեջ թաքցված ձևով ապօրինի պահվող առանձնապես խոշոր չափերի շուրջ 995 գրամ ապիոն տեսակի թմրամիջոց, որը մաքսանենգ ճանապարով ապօրինի տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն Բեռնատարի Վարորդ Սաի կողմից։ Առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցի մաքսանենգության եւ մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ իրացնելու նպատակով առանձնապես խոշոր չափերով թմրամիջ նշված դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործով հիշյալ անձինք ձերբակալվել են հայտնաբերված ազնգվածն ուղարկվել է դատաքիմիական փորձաքննության առաջադրվել է մեղադրանք եւ որոپس խափանման միջոց է ընտրվել կալանավորում Կորեա դատարական թույլատրելի գործի քակազմի իրարնամբ ծեռնարկվում են անձնաճեշտ քնչական եւ այլ դատավորական գործողություններ, դեպքի բոլոր հանգամանքները ինչպես նաեւ մաքսանենք ճանապարով Հայաստանի հանրապետության տարածք թմրամիջոցների թմ ապօրինի ներմուծման սխեմայուն ներգրավված անձանց ամբողջական շրջանակա պարզելու ուղությամբ։ Ցանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով դ